Ես պետք է հստակեցնեմ, որ այստեղ բացարձակապես, ինչպես որ համեմատությունը որան ցես կասնում, մենք հանդիպել ենք մի քանի ծնողների հետ, մի խումբ ուղղակի։ Իրենց մոտ կա դառնություն, որովհետև ասում են, ինչպես են ընկել նրանք գերի կամ հետագայում անհայտ կորել են։ Նրանց համար ամենածանրագույն հարվածը հենց դա է, որ շատ անգամ, ու ես բանաձևը դա իրենցից եմ վերցրել, հողերը հանձնվել են մեր դեռ կռվող տղաների հետ, և զենք ու զինամթերքը է տեղ մնացել, այսինքն զինաթափել են, և այդ տարածքների հետ միասին, դեռ այնտեղ գտնվող, ես օրինակը բերեմ հայտնի Հադրութի, որ հայտնի է, հիշում եք, որ մի խումբ մնացել են, գնացել են ծմակներ եւ այլն, հետագայում 3-4 մարմին են գտել, որ նրանք ինչով ասես սնվել են, որ չիմա, այդպես էլ դրանց ողջ չեն գտել, այսինքն կա այդ անվստահությունը եւ կա դառնությունը, ինչպես եղավ։